Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր Նահատապանի մամուլի սրահում հյուրընկալել ենք Հայաստանի կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանին։ Պարոն Սանասարյան, շնորհակալություն Նահատապանի հրավերն ընդունելու համար։ Այսօր անդրադառնանք ջերմուկցիների մեծ հանրահավաք և ավտոերթ հանուն անուսարի, որը պատրաստում են իրականացնել մայիսի 11-ին։ Այո։ Հայտարարությունը տարածված է ամբողջ համացանցում, կազմակերպում են տեղափոխումը նույնիսկ Երևանից մեքենաներով, ավտոբուսներով։ Ինչ կլինի, ինչպիսին եք պատկերացնում այդ ավտոերթից հետո, արդյոք խնդիրները, որոնք բարձրացնում են այդ սարերում կանգնած տղաներ արդեն մոտավորապես 1 տարի հնարավոր է լուծում ունենալ։ Արդեն մոտավորապես 11-րդ ամիսն է, որ նրանք շրջափակել են։ Եվ ուրեմն պետք ասեմ, որ մինչև այդ կոչին անդրադառնալը, թե ինչքան կարևոր է այդ անձանց, այնտեղ և երիտասարդներ կան, և միջին տարիքի ջերմուկցիներ, մյուս տեղերից, միայն ջերմուկ քաղաքից չէ, Հարակից գյուղերից և ընդհանրապես Երևանից, ուրիշ քաղաքներից նույնպես մարդիկ գնում և այնտեղ մասնակցում են, գիշերում են, և ինչա, փաստորեն, երբ որ իշխանապողություն եղավ, ուրեմն ասեց, որ փոխվելու է հանքարդաբերության ոլորտում վարվող քաղաքականությունը։ Ուրեմն ըստ գործող կարգի, հանքարդաբերությունը հանված է հարկային դաշտից և փաստորեն հանքատերերը կողոպտում են Հայաստանի ժողովրդի ունեցվածքը և փչացնում, թունավորում պետության ունեցվածքը, հողնությունը։ Եվ ուրեմն այսպես հայտարարվում է, որ կկասեցվի այդ հանցագործությունը և բոլորս մեծ հույսեր էին կապում։ Իհարկե դա մեկ օրվա խնդիր չի, մոտապես 2-3 ամսում հնարավոր կլիներ, քանի որ օրենքների մեջ պետք է փոփոխություններ մտցնել և այլն և այլն։ Եվ փաստորեն այսօր ամուսարի պահապանները դեմ են դուրս եկել մի հանցագործ խմբի, որը փաստորեն ուզում է ապօրինաբար տիրանալ Հայաստանի Հանրապետության, ասենք այդ ընդերքի հարստությանը։ Եվ նաև ես կարող եմ ուղիղ խոսքով ասել, որ ոչ միայն ամուսարի, Հայաստանում բոլոր հանքարդնաբերության օբյեկտների ղեկավարները, տերերը, դրանք կողոպուտ են անում, գողություն են անում, այսինքն օգտվելով այն հանգամանքից, որ նախկին իշխանությունները և Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ստեղծեցին կողոպուտի համար, գողության համար օրենքներ։ Եվ այդ օրենքները պետք է փոխվեր։ Եվ այն հսկայացավար գումարները, որը հիմա դուրս է գալիս Հայաստանի Հանրապետությունից, կամ ուղղակի մտնում է օլիգարխիայի նախկին և ինչու նախկին, նրանց գրպանը, ուրեմն պետք է, որ շուրջ գա և մտներ պետական գանձարան։ Այսօր ինչ կատարվեց, փաստորեն այս 1 տարի այս իմ կողմից, ասենք իմ ընկալմամբ ինչ կատարվեց, որ եթե ժամանակին այս հանցագործությունների համար կոնկրետ Սերժ Սարգսյանին բոլորը ատում էին, իմ շրջապատի, որտեղ գնում էի, գյուղ էի գնում, գյուղեր, շրջակայություններ, բոլորտեղ նրա մահն էին ուզում։ Այսօր նա շատ հանգիստ ապրում է և այն ինչ, որ իրենք ստեղծեցին ինքը իր գլխավորությամբ, նույն ձևով գործում է։ Այսինքն այն կողոպուտը, որ արգում էր, այդ կողոպուտը շարունակում է և այժմ Նիկոլ Փաշինյանը, մեր հարգելի վարչապետը, որևէ փոփոխություն չի կատարել այդտեղ։ Ճիշտ է, նա սկզբից ասեց, որ նոր հանքերի շահագործում չի լինելու, բայց ինչ, իր հայտարարությունից հետո մոտարապես 55-60, եթե պետք է ճշտվի տվյալը, արտոնագրեր, լիցենզիաներ են տրվել հանքավայրերի ուսումնասիրության և շահագործման համար։ Այդ ուսումնասիրությունը դա շահագործում պետք է հասկանալ։ Հենց այնպես ոչ մեկը չպետք է գա և չպետք է ուսումնասիրի։ Ուրեմն այսօր փաստորեն ինչ եղավ, որ այն լարվածությունը, որ կար Սերժ Սարգսյանի և նրա ընտանիքի և Հայաստանի այդ հանրապետական կուսակցության շուրջ, այն ատելությունը, դժգոհությունը, այդ ամեն ինչը դուրս սփռվեց, մարվեց
Եվ այժմ նույնիսկ խոսակցություն կա, որ կարող է նույնիսկ Սերժ Սարգսյանը հետ գա։ Այստեղ մի խնդիր, հավանաբար կամ երկրի ուրեմն իշխանությունները, նորաստեղծ իշխանությունները անկարող են այստեղ որևէ քայլ կատարելու, քանի որ կան ավելի վերևում կանգնած կարգադրիչներ Հայաստանից դուրս կամ Հայաստանի ներսում, կամ իրենց գիտելիքները տնտեսության առումով բավարար չեն։ Եվ պատահական չի, որ երբ որ լիբանական ընկերությանը հրավիրեցին և մոտ $400,000 պետական բյուջեից հատկացվել է, որպեսզի նրանք ուսումնասիրություն կատարին և տեսնեն իրոք վտանգներ կան, սպառնալիքներ կան, թե ոչ, ընդունենք հետևյալը, ընդունենք այդ ընկերությունը գրեց, որ սպառնալիքներ չկան, և երկրորդը գրեց, որ սպառնալիքներ կան, ուրեմն երբ որ սպառնալիքներ չկան, պետք է շահագործվի, երբ որ կան, չպետք է շահագործվի, և հիմա այս կառավարությունը ինչպես պետք է կարողանա նրանց գրածը հասկանալ։ Ես դա ինչու եմ ասում, հենց այնպես չի։ Ուրեմն անցյալ տարի օգոստոսին ամուսարի հետ կապված կար ուրեմն մի հանձնախումբ, հանձնաժողով, որտեղ յուրաքանչյուր ուրեմն մասնակից, այդ անդամներից յուրաքանչյուրը գրեց իր կարծիքը ամուսարի վերաբերյալ։ Եվ դրանք ուրեմն մարդիկ էին, որոնք երկար տարիներ զբաղվել էին ամուսարի խնդրով։ Ուրեմն հաշվեք, թե քանի ամիս է անցել կառավարությունից ոչ մի տեղեկություն, այսինքն ցույց է տալիս, որ կառավարությունում ընդհանրապես անորոշ վիճակ է, մենք չգիտեմ, դա օրինակ կոնկրետ ինձ համար Հայաստանի Հանրապետության նորաստեղծ կառավարությունը դա բացարձակ մի փակ, մութ արկղ է, որտեղ նախարարությունը, որ ես որևէ հնարավորություն չունեմ իմ տեսակետը արտահայտելու, որպես այդ նյութերի հետ կապված, քանի որ արդեն փորձը ցույց տվեց, որ նրանք ուրեմն ինչ նամակներ որ ուղարկում ենք, օրինակ պատկերացնու եք, նամակ ենք ուղարկել հունիսի 6-ին, կարծում եմ, և ուրեմն վարչապետի անունով, որ տեսեք ինչպիսի ուրեմն շահույթներ կլինի Հայաստանի Հանրապետությանը, եթե օրենքներում փոփոխություն կատարվի, նշված է ինչ օրենքներում, ուրեմն նաև շահույթի ուրեմն ծավալներն են նշված, ոչ մի պատասխան։ Դրանից առաջ էլի ամուսարի հարցով դիմել ենք, ընդհանրապես 4 ամիս հետո եկավ մի տարօրինակ արտառոց, այսպես մի պատասխան։ Այսինքն ստացվում է, որ կառավարությունը կոնկրետ հանքարդաբերության հետ կապված, մնացած ճյուղերի մասին ես չեմ կարող այդպես խոսել, կարող եմ ասել, դեռևս ձևավորված չի։ Եվ այնտեղ փաստորեն նստած են նույն մարդիկ, որտեղ իրանք ձեռքով տվել են ապօրինի թույլտվություններ, ապօրինի հոգատացումներ, ապօրինի գործողություններ, և այդ նույն մարդիկ հիմա այսպես հրեշտակի աչքեր սարքելով անմեղություն, և հավանաբար վարչապետին համոզում են, որ ամեն ինչը ճիշտ է արվում, բայց երկրի տնտեսությունը քայքայվում է, հողն ու ջուրը թունավորվում։ Ուրեմն այսպիսի, և հիմա այսօր ամսի 11-ի միջոցառումը, ավտոերթ հանրահավաքը շատ կարևոր է, և ես հուսամ, ես արդեն գիտեմ, որ Երևանից պետք է գնալ, բայց հավատացեք, որ կգնա նաև Ծաղկաձորից, Սևանալճի ավազանի գյուղերից և քաղաքներից որոշ ուրեմն մարդիկ, նաև Հանրապետության մյուս շրջաններից, քանի որ ես պետք է մի օրինակ բերեմ, օրեր առաջ, մի 7-8 օր առաջ, երևի 10 օր առաջ ես եկա Լալիթյուղում, այդ հիմա Ղազաշեն է կոչվում, և այնտեղ ոստիկանությունը եկել են, վերջը էլի նույն հին մեթոդներով, իհարկե մի քիչ ոստիկանության կողմից բավականին կիրթ պահած, բայց իրանց ներկայությամբ։ Եվ հանքատերերը, որ ուզում են հանքատեր դառնալ, դուք տեսնեիք ինչպես էին հարցակվում մարդկանց վրա, ինչպես էին կեղծում ստորագրությունները, ես ձեզ ասեմ, այդ արդեն դրի, հոյես չպտի ձեզ թյուրիմացյան մեջ գցեմ։ Ուրեմն ես կանգնած եմ, նրանք ինձ չեն ճանաչում, մեկը, մոտավորապես մի 50-55 տարեկան, մի քանի այսպես ցուցակ, մի քանի համարներով, եկավ մեկին, որը ինձ հետ խոսում էր, ասա, ազգանունը տասա,
Ասա, իսկ ինչ է, ինչի համար։ Լավ, կարող ես չասել, ես քո ազգանունը շատ լավ գիտեմ։ Ու գնում է դրա ազգանունը, անունը, դե ստորագրի։ Ասա, ինչ, դե ասա, ինչ, կողմ ես։ Ասա, պատկերացնում ես, ես նույնը և Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի օրոք էր։ Այսօր ես ինչից եմ վախենում, քանի որ ես տեսա ինչպես ՀՀՇ-ն եկավ և ՀՀՇ-ն դարձավ հակաժողովրդական։ Ես դրան մասնակից եմ եղել, ներկա եմ եղել, դա կատարվել է իմ ներկայությամբ։ Նրանք նույնիսկ սկզբի օրերին և առաջի երկու տարիներին ավելի զգուշավոր էին, ավելի մեղ։ Կադրային քաղաքականությունում այսպիսի վայրենի քաղաքականություն չկար, երբ որ ընդհանրապես ոչ պրոֆեսիոնալիզմը դարձել է արդեն դրոշ։ Իսկ ասեմ, ես չեմ ուզում ես ուրիշ խնդիրներին, այսօր ընդհանրապես Հայաստանը, Հայաստանին ուրեմն սպասվելի հարվածները բազմակողմանի են, և դրանցից մեկը հանքարդնաբերությունն է, դրանցից մյուսը ընդունենք Հայաստանում ամբարու կարգերի հաստատումը, որը իմիջիայլոց հանքարդնաբերությունից պակաս չի, հանից ես շատ լավ տեսնում եմ, որ դպրոցն են ուզում ավերել, դպրոցը։ Այ, հիմա կտեսնեք, շուտով հունիսին նրանք միջոցառում պետք է անեն, և ես ամեն ինչի դեմ կանգնած են այսօր հիմնականում ամուսարի պահապանները, և ցույց են տալիս, որ երկրին ուրեմն ուղղված սպառնալիքները պետք է չեզոկացվեն։ Եվ ես կոչ եմ անում, որ յուրաքանչյուր հայ մարդ և յուրաքանչյուր մարդ, ով որ ապրում է Հայաստանի Հանրապետությունում անկախ ազգային պատկանելությունից, պետք է որ ամուսարի հարցում աջակցի, քանի որ ամուսարի հարցում հաղթանակը, դա հանքարդնաբերության ուրեմն դեմ տարած հաղթանակը կլինի ընդհանրապես, որ գողությունը և պետական ժողովրդի ունեցվածքի կողոպուտը կկասեցվի։ Դուք նշեցիք, որ շատ հանքերից գումարները գնում են նաև օլիգարխների գրպաները։ Հիմա եթե այդ գումարները ուղղեն պետական բյուջե, դուք կրկին դեմ կլինեք այդ հանքերի շահագործմանը։ Գիտեք, ուրեմն հետևյալն է, ուրեմն եթե մենք նայենք ընդհանուր ստանդարտները, եթե նայենք մասնագիտական գրականություն, որից որոշափով օգտվում են, ուրեմն մասնագիտական գրականության մեջ գրված է, որ միջին հաշվով 200 ուրեմն ուսումնասիրված հանք երևակումներից մեկը դառնում է հանքավայր։ Այսինքն հանք երևակումը, որտեղ ասենք կա, որ թանկարժեք կամ օգտակար ուրեմն տարեր կան, և որոնք պետք է կորսվեն այդ հանքը վերանշանքել։ Հայաստանում ժամանակին այդ ամեն ինչը ուսումնասիրված է, հանք երևակումներ, և Սովետական Միության օրոք դրանք գտել են ոչ նպատակահարմար շահագործման։ Այսօր դրանք շահագործում են, օրինակ հիմա տեսեք, սոտկի ոսկու հանքը, հենց Սևանալեջի ափին, որը հակասում է Սևանալեջի օրենքին։ Լավ, օրենքը իհարկե գրվել է, որպեսի ասենք ժողովրդի ունեցվածքը ճիշտ կառավարվի։ Մյուս տեղերում ինչ որ կա, քաջարանում ինչ վայրենություններ է կատարվում։ Եվ այստեղ իհարկե ես չեմ կարող չանդրադառնալ այն հանգամանքին, որ երբ որ ուրեմն քաջարանի հանքավայրը 4.5 ամիս ուսումնասիրվեց, ուրեմն վարչապետին առնդեր, ուրեմն տեսչական մարմնի կողմից, հենց այդ նույն օրը, հունվարի 22-ին, երբ որ ավարտեց, որ 10-15 օրվա ընթացքում պետք է տար ամփոփ եզրակացություն, ուրեմն Արթուր Գրիգորյանին տեսչության պետին հերացրին աշխատանքից, ասեցին, որ Արթուրը չես աշխատում։ Դա իմիջիայլոց ես ասում եմ, որ այսօրվա, եթե մենք անընդհատ ասում ենք նոր, կարելի ասել ուրեմն Նիկոլ Փաշինյանի կառավարության, երևի առաջի խաթարումը և առաջի անհաջող գործը ես կարող եմ համարել, որ սա էր։ Եվ եթե ես իհարկե հերվից եմ նայում, վարչապետը այսօր նաև նախկին նախագահի ֆունկցիան է կատարում։ Եվ իրականում այսօր Հանրապետության վարչապետը երիտասարդ և ընդհանրապես հավանաբար արտոնաբերությունից քիչ կամ կյանքի քիչ փորձ ունի, գուցե նա լավ գիտելիք ունի, բայց ես կարծում եմ կյանքի փորձ քիչ ունի կամ ընդհանրապես, և նա հիմա իրական վարչապետը հենց
ավիանն է իմ կարծիքով, կարող է եւ հիմա մեր վարչապետ Նիկոլ Փաշյանը սա լսելով, իհարկե նա չի լսի այսպիսի բաներ, նա ժամանակ չունի, նրանք զբաղված են իրանց թիմակիցների հետ հանդիպելով, իրանց թիմակիցների հետ զրուցելով, իրանց թիմակիցների հետ ժամանակ անցկացնելով, եւ նրանք զբաղված են ինչպես ասենք միասերական երկու տղամարդու ամուսինների ընդունել եւ իր կնոջ հետ միասին գնա եւ այդ ընդունելությանը մասնակցել։ Եվ դրանով նա առաջի հաղթակը տվեց միջազգային ժողովրդին։ Ես չեմ ուզում, ինչպես մենք կորցրեցինք Լևոն Տեր-Պետրոսյանին, ինչպես կորցրեցինք Ռոբերտ Քոչարյանին, ինչպես կորցրեցինք Սերժ Սարգսյանին, ես չեմ ուզում, որ մենք կորցնենք Նիկոլ Փաշինյանին։ Այդ կորուստները նաև Հայաստանի Հանրապետության հզորության կորուստներ են։ Այս առումով ես կուզենայի, որ նրանք սթափեն, չմտածեն, որ իրենք աշխարհի ամենամեծ իմաստուններ են։ Ժողովուրդը ձեզ նստավում է, այդ խոսքը, որ ասում եք, ժողովուրդ, մենք հարգում ու սիրում ենք ձեզ, դա պետք է վերածվի գործի։ Հակառակ դեպքում մարդիկ տանում են, առայժմ ես տեսնում եմ, որ բոլորս էլ չենք ուզում խոսել, միայն մի բանի համար, որպեսզի չխանգարենք այն զարգացումներին, քաղաքական զարգացումներին։ Բայց եթե տեսնում ես, որ այդ քաղաքական զարգացումները չկա եւ հակառակը գնում է այն զարգացումներ եւ ասենք երկրի միուս հարցում եւ հանքարդարություն, իհարկե ժամանակ լրրելը դա ընդհանրապես ավելի մեծ հանցագործություն է, քան կարելի է պատկերացնել։ Պարոն Սանասարյան, այդ այդ հանքերը, որ թվարկեցիք, հիմա եթե ենթադրենք մի պահ այդ հանքերի շահագործումը որոշում է դադարեցնել, թե Սոտկի այդ ոսկու հանքը, բայց բնապահպանական առումով արդյոք այդ տարածքները հնարավոր է վերականգնել, դրանից հետո մենք կորցնել ենք ոչ միայն եկամուտ, այլ նաև բնապահպանական տարածք, չէ՞ որպես այդպես։ Դե հիմա տեսեք ինչ կա, ուրեմն ինչ որ ասենք հանել ենք հիմա, եթե հանքը ուրեմն շահագործվելա եւ հանքանյութի հանվել, հանքանյութը հանելուց նաեւ առաջանում են հանքարդարական թափուններ, որոնք նույնպես շատ վտանգավոր են, եւ դրանք լսում են ուրեմն մեր հողատարածքի վրա, եւ տարեկան կարող եմ ասել տասնյակ եւ տասնյակ միլիոնավոր տոննաներով։ Օրինակ այսօր միայն Քաջարանինը իմ կոպիտ հաշվարկով հավանաբար 40-ից 50 միլիոն տոննա է կազմում, ասենք թափոնը, ասենք պոչանքը եւ դատարկ ապարները։ Եվ ուրեմն իսկ ինչքան նրանք շահագործում են, այդ թափոնների քանակը մեծանում է, ավելանում է, պատկերացնու՞մ եք։ Եվ քանի որ Հայաստանը այդպես սեյսմոտեկտոնիկ, այսպես եւ հանքայնացում կա, եւ ինչ են, օրինակ ամուսարին, ուրեմն, եթե քաղաքականության մեջ մի ժամանակ կար, որ 5 գրամ 1 տոննայում ոսկու համար պակասը արդեն չի կարելի շահագործել, քանի որ դա երկրին ուրեմն օգուտ չի բերի, քանի որ վնասները դա չի կոչի։ Հիմա ամուսարում, երբ որ դուք դրան նախագիծը նայեք, այնտեղ նույնիսկ 1 տոննայում 150 միլիգրամ ոսկին ուզում են կորցնել։ Ինչու՞։ Առաջի անգամ ուզում են Հայաստանում կիրառել ցիանիդային եղանակ։ Իսկ եթե որ լինի Հայաստանում անսահման քանակությամբ ուրեմն հանքաքար կա, որի մեջ կարող է 150, 200, 400 միլիգրամ, 500 միլիգրամ, ասենք 5 գրամ ոսկի կա։ Այդ ժամանակ դուք պատկերացրեք։ Ուրեմն ինչ ասա, որ այդ դեպքից հետո, եթե հանքարդարությունը ավարտվի, ուրեմն Հայաստանի 4 կողմը պետք է փշլար դրվի։ Իսկ ասենք այ եւ կիրականանա, ուրեմն Եվրասիական այդ բանկը, որ կա, նրանց են տեսակետը, երբ որ ասեցին, որ Հայաստանում հանքերի այդպես ծավալուն զարգացումը շատ վտանգավոր է, ինչ կլինի հետո, ասեց, այնտեղ ասել է, որ դա 14 թվին կարծում եմ ասվեց, ոչինչ, հանքերը ավարտելուց հետո Հայաստանը կգոյատևի, ուրեմն կեսաթոշակային ոլորտի բարեփոխումների հաշվին։ Դուք ինքներդ մտածեք եւ տեսեք, ձեզ կյանք տրվում է, թե չէ։ Այսինքն փաստորեն ամուսարի պահապանները այսօր պայքարում են հանուն մարդու ապրելու իրավունքի։
Ընդհանուր առմամբ պարոն Սանասարյան, քաղաքամերձ բնակավայրերում ինչպես է գնահատում այդ տարածքները, կանաչ տարածքները, ինչ վիճակում են։ Ես նկատի ունեմ, օրինակ Նորագավիթից Մասիս ընկած ճանապարհահատվածում, այնտեղ հիմա լավ, ես իր հարցը տարածքներ կան արդեն վաճառվում են եւ շինություններ են անում են քայլակերպ կառուցում։ Շատ ոգին սկները, քանի որ այսօր ամուսարի խնդրին է վերաբերվում։ Ես առասարակ եմ, չէ, ես եթե ուզում ասել, որ ես իր հարցին պատասխանեմ մի քիչ ուրիշ կերպ։ Ուրեմն հանքերի մոտակայքում բնակավայրի խնդիրը, մի տեղ գրվում որ 30 կիլոմետր Փոչամբարից հեռու, բայց ընդհանրապես դուք փորձեք մտնել մասնագիտական քաղաքականության մեջ եւ ինչ կտեսնեք։ Պարզվում է, որ հանքային փոշին եւ ընդհանրապես փոշին կարող է տարածել մինչեւ 800 կիլոմետր եւ ավելի։ Իհարկե, ինչքան հեռու, այնքան կոնցենտրացիան ավելի պակաս եւ այդ առումով ընդհանրապես հանքերի այդպես մեկը մյուսի կողքին դուք պատկերացրեք, ուրեմն մի կողմից Քաջարանն է, այն մյուս կողմից ասենք բանն է, Մեղրասարն է, որ գալիս նույն հանքային մարմինը երկու կողմից, մեն դրանից մի քիչ ներքև Լիճկը, դրանից մի քիչ ներքև Լեհվազը, դրանից ներքև Թխկուտը, դրանից հետո Տերտիրասարը եւ այլն եւ այլն, որսնակ Ագարակը, սա ինչ հանցագործությունը հայ ժողովրդի դեմ։ Եթե Սերգ Սարգսյանը իրեն պահեց որպես իրական այդպեսի հանցագործ եւ Ռոբերտ Քոչարյանը հանքերի առումով, ես չեմ ուզենա, որ նաեւ նույն պիտակը կպնի Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Սանասարյան, փաստորեն մայիսի 11-ին, այո, Սանուսարի պահապանները կազմակերպելու են իրենց ակցիան։ Այդ ակցիայից հետո ի՞նչ կփոխվի։ Կամ կառավարությունը հաշվի կառնի այդ ակցիան եւ տղաների այս ակցիան գուցե նաեւ ահազանգյայի մասին, որ իշխանությունները մեկ տարվա ընթացքում ի՞նչ են արել եւ ի՞նչ չեն չա։ Ի՞նչ չեն արել։ Դե գիտեք ինչ կան։ Վաղ Նիկոլ Փաշինյանը ասելիս է հրավիրել, պետք է, այո, այո, Վաղ Նիկոլ Փաշինյանը եւ ի՞նչ հարց կուզեիք, որ Վաղը Փաշինյանի տրվել։ Ինքը ամփոփելու է իր որտե՞ղ Մատենադարանում։ Չէ, պատկերասրահում։ Ազգային պատկերասրահ։ Լրագրողն է հրավիրված։ Այո, ի՞նչ հարց կուզեիք, որ մեր լրագրողը թե կուզ այնտեղից, եթե հնարավոր լինի Տար Փաշինյանին։ Դուք արդյոք ազատ եք կոնկրետ հանքարդաբերության վերաբերյալ ձեր տեսակետը արտահայտելու եւ այդ ուղղությամբ որոշում կայացնելու, քանի որ ասվում է, որ հանքարդաբերությամբ այսօր զբաղվողները բացարձակորեն գողությամբ են զբաղված, գողություն, ապուրին կողոպտում են ժողովրդի ունեցվածքը։ Դուք դա գիտակցում եք արդյոք, և եթե գիտակցում եք, կարող եք կանխել եւ փոխել հանքարդաբերության ոլորտում վարվող քաղաքականությունը։ Ես եմ ասելի։ Եվ ձեր կոչը նրանց ովքեր մեզ լսում են։ Հա, ես իմ կոչը հետեւյալն է, ես կուզենայի, որ նաեւ լրագրող։ Իհարկե, ձեր հարցը շատ արժեքավոր եմ համարում։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես պետք չի հուսահատվել, վերջապես նաեւ պետք է իմանալ, որ հենց վարչապետն էլ այդքան մի բարվոք վիճակում չի այս առումով, քանի որ նրա վրա կա ճնշում ամբողջ միջազգային, այսինքն ամբողջ մաֆիան, միջազգային հանքարդաբերական մաֆիան, որին եւ նաեւ նրանց համար, եթե ամուսարը ուրեմն չշահագործի, միջազգային հանքարդաբերության մաֆիայի գոնե ատամներից մեկը կփշրվի։ Ես նրանք չեմ ուզում, ես նրանք չեմ ուզում, դուք որ ասենք այդ նման բան կատարվի, ուրեմն նրա վրա կայի ճնշումը։ Եվ օրինակ այսպիսի միջոցառումները, որ հիմա ուզում են ջերմուկում կազմակերպել, դա իհարկե կհուշի, ես առաջինը կոչ կանեի, որ կառավարությունից եւ այլ տեղերից նույնպես գնային։ Ինչու օտար երկրա, ես օրինակ երբեմն եմ գնում եմ, եթե ասեմ այնտեղ օտար երկրացի եւ անհասկանալի նպատակով ինձ համար այնտեղ է, եթե նա կա, ինչու պետք է Հայաստանի կառավարությունից չլինեն պաշտոնյաներ եւ տեսնեն իրեն ցավակները, վերջապես կառավարությունը նաեւ հոր կարգավիճակ ունի, չէ՞, ասել վերջապես ժողովրդը կառավարությունը ստեղծել է, ընտրել է իր միջոցներով, որպեսզի կառավարի ունեցվածքը, ուրեմն նրանք պետք է գնան, տեսնեն ինչա
Եվ ես կարծում եմ, դա անպայման իր դրական ազդեցությունը կունենա, ես չեմ կարող ասել, որ կտրուկ ինչ-որ փոփոխություն կլինի եւ այլն։ Բայց նաեւ պետք է կառավարությունը իմանա։ Նրանց, ասենք, ընկերության Լիդիանի բախտը չբերեց, քանի որ բնակչությունը, եթե Սիրսաքսյանի օրոք եւ Ռոբերտ Քոչարյանի քիչ տեղեկություններ հանքարդնաբերության վերաբերյալ, այսօր կարդացել են, գրականության հետ ծանոթ են, գիտեն բոլոր վտանգները, նաև տեսել են խոցելի տեղերը։ Օրինակ, նույնիսկ ինչ արեցին, գրեցին, որ բնակչության, ուրեմն քաղցկեղով և հիվանդացության առումով ամենանպաստավորը Սյունիքի և Լոռվա մարզերն են, որտեղ զարգացած է հանքարդնաբերությունը։ Եվ Լիդիանը և հանքարդնաբերողները սա սկսեցին տարածել և տվյալներ բերեցին, կա ինձ մոտ դա։ Բայց բարեբախտաբար, ուրեմն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ու ռուսկաբանության այդ գլխավոր ռուսկաբանը, կարծում եմ, քաղաքականը, նա հայտարարեց, որ ամենաշատ հիվանդությունները, մահացությունները հենց Լոռվա և Սյունիքի մարզերում։ Պաստորեն, պարոն Սանասարյան, եւս մեկ անգամ մեզ լսողներին, մեզ դիտողներին կոչ անենք միանալու Ամուսարի պահապաններին, որտեղ Ամուսարի պահապանների այս ակցիան ոչ թե վերաբերում է զուտ Ամուսարին, սա Հայաստանի ասենք Ամուսարին վերաբերելով, դա վերաբերում է Հայաստանի Հանրապետության։ Եվ ընդհանրապես ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետությանը միայն։ Նաեւ Սփյուռքը հայությանը։ Եթե Հայաստանը ավիրակ դառնա ու աստիճանաբար նվազի, ուրեմն հայերի ուծացումը հավատացել, որ դա շատ արագընթաց կլինի դրսում։ Այնպես որ դա շատ խոշոր կարևոր նշանակություն ունի։ Կոչ բոլորին միանալու Ամուսարի պահապաններին, նրանք էլ ովքեր չեն կարողանալ ինչ-որ տեղերից հարմախվել և ներկա գտնվել այնտեղ, իմանան, որ… Եվ նաև իհարկե ես կուզենայի իմ ընկերների, հարազատների և շատ-շատ մարդկանց անունից, որոնց գիտեմ, որպես խոր շնորհակալություն հայտնել այն մարդկանց, որոնք այդ 11 ամիսներին արևի ուրեմն և հետո ձմռան է ցրտի և բարդ ծանր պայմաններում և բազում հարցերում պակասությունների, քանի որ նրանց մենք չկարողացանք աջակցել օգնել, իհարկե փշանկային աջակցություններ եղել է, բայց ոչ լիարժեք, որ նրանք կարողացան գիտակցել խնդիրը և պահապան դառնալ այդ խնդրին։ Շատ և շատ շնորհակալ ենք։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ, պարոն Սանասարյան, որ ժամանակ գտաք և եկաք Նոյան տապան, այսօր այսքանով ավարտենք, հետևենք զարգացումներին, գուցե ակցիայից հետո հարկ լինի եւս մեկ անգամ այստեղ հանդիպելու, եթե տեսնենք արդյունքները ինչպիսին են։ Շնորհակալ ենք։